Բարի լույս առավոտյան ուղիղ եթերում իր ընթացքն է սկսում առավոտը շանթումը եւ առաջիկա 2 ժամերին, այսինքն մինչ կեսօր մենք կապահովենք ձեր ինֆորմատիվ ժամանցը։ Այվազովսկիական կտավի նմանված արդեն ալիքներից հետո, անձրևներից հետո արև տեսած եւ ժպտացող փրկվածների պես ասում ենք ձեզ բարի լույս, երեկվա հորդառատ անձրևները Երևանում իսկապես կոլապս առաջացրեցին, իմիջիայլոց Արմավիրում շատ խոշոր չափերի կարկուտ եկավ։ Եվ մի քանի ժամ։ Սա նշանակում է, որ բերքը Ծիրան, գիլաս եւ ինչ կայել էլի չկերանք։ Բերքը բավականին վնասվել է եւ այդ թեմով մի քանի գրառումներ եւս տեսանք։ Ամեն դեպքում Գագիկ Սուրենյանը նշել է, որ հույս է տվել, այսպես ասած, եղանակները տաքանալու են եւ ամպրոպից էլ մի քիչ հանգստանալու ենք։ Շատ հեշ կրքեր էին երեք մինչև ուշ գիշեր, եթե հետևում եք ֆուտբոլին, պիտի որ հետևեիք, որովհետև մի կողմից խաղում էր Բարսելոնան, մյուս կողմից խաղում էր Հենրիխ Մխիթարյանը, ովքեր որ չեն հասկանում ինչ է դա։ Տես ես ամբողջ կյանքում եղել եմ Բարսելոնայի ֆանատ։ Բայց երեք ես շատ ուզում եմ, որ Ինտերը հաղթի։ Միակ դեպքն էր, միակ պարագան էր, որ ուզում էի եւ իմ ուզածով եղավ։ Միակ բացառություն էր, որ կլիներ, որովհետև մենք եւս մի լավ հնարավորություն ունենք Հենրիխ Մխիթարյանին էլի նվաճված գավաթով տեսնելու եւ վերջապես ինչու ոչ, եթե նվաճում է Հենրիխը, նվաճում է նաեւ հայը եւ գավաթը կարող է լինել նաեւ Երևանում, եթե իհարկե Հենոն կա եւ որոշի ապրել Երևանում։ Ֆուտբոլային կրքերը այսպիսին էին, ֆուտբոլային կրքերը շարունակվում են, բայց ասենք որ այսօր մայիսի 7-ը նաեւ նշվում է Սուրբ Գրիգոր Նարեկացու ծննդյան օր։ Այո, Նարեկացին համարվում է հայ գրականության վերածնության հիմնադիրը, փիլիսոփայական մտքի գագաթնակետը եւ նշենք, որ նա թերևս առաջինն էր հայ այսպես գրականության պատմության մեջ, եթե այսպես նայենք, ով գովերքեց աշխարհիկ գեղեցիկը, ով իր ստեղծագործություններում ներառեց բնությունը այլաբանական տեսանկյունից եւ սա իսկապես հեղափոխություն էր, որովհետեւ մինչ այդ ուղղվածություն ավելի ոչ թե ավելի, այլ ամբողջությամբ հոգևորի կողմն էր։ Եվ նա մեկնեց Աստվածաշունչը չափածո տարբերակով, սրբադասվեց եւ հայ առաքելական եկեղեցու կողմից եւ կաթոլիկ եկեղեցու կողմից, իմիջիայլոց կաթոլիկներն են նրան սրբադասել, նա սուրբերի շարքին է դա ասվում, կաթոլիկ եկեղեցում եւս։ Այսօր շատ կարեւոր օր է նաեւ ռադիոյի մարդկանց համար, այսօր ռադիոյի համաշխարհային օրն է, այնպես որ շնորհավորում եմ բոլորիս, որովհետեւ ես էլ ռադիոյի մի փոքրիկ հատվածն մի փոքրիկ մասն եմ, մի այսքան ձայն եմ նաև, որ ռադիոն մի լավ հետաքրքիր քիմիա է յուրաքանչյուր մարդու մեջ, որ ժամանակ առ ժամանակ կարոտում ես եւ նստում ես մեքենան կամ միացնում ես տանը ռադիոն եւ փորձում ես լսել որսալ ալիքը։ Դե շնորհավորենք մեր բոլոր գործընկերներին եւ ես նկատել եմ, որ ռադիոյում աշխատող մարդիկ մի ուրիշ կրքով են աշխատում ռադիոյում եւ այդ գիրքը ինձ թվում է, չէ, համենայն դեպս ես իմ շրջապատում մասնագիտության բերումով շատ մասնագետների եմ ճանաչում, ովքեր նաեւ կամ համատեղում են կամ ամբողջությամբ ռադիոյում են եւ մշտապես ռադիոյի մասին խոսում են բոլորովին այլ էնտուզիազմով, բոլորովին այլ կրքով, այո, դու ես այդ խոսողների ցուցակից եք։ Բայց ռադիոյի մասին։ Հա, ռադիոյի մասին, բա իհարկե ռադիոյի մասին։ Դե իսկ հիմա շարունակենք լսելով երաժշտությունը, բայց մինչ այդ ասենք, որ այսօր շատ բուրըն եւ հետաքրքիր թողարկում ենք ունենալու, այո, որովհետեւ հյուրընկալելու ենք Կենտրոն վարչական շրջանի ղեկավարին եւ բացի դա նաեւ խոսելու ենք Հայաստանի լավագույն ձկնորսի մասին եւ ձկնորսի հետ։ Հիմա բոլոր ձկնորսները այսպես վայ, տենց բանել կա։ Լավագույններից մեկի։ Այո։ Իսկ միջ այդ նորի մեծություն երաժշտությունը թող թևածի մի քիչ ուրբաթյան տրամադրության մեջ, որովհետև այսօր չորեքշաբթի է։ Հա, մի քիչ ուրբաթ։ Գնացինք երաժշտություն լսելու։ Այսպիսի ամառային, արևային նաև տրամադրություն երաժշտության տեսքով եւ այսպես պիտի անդրադառնանք
մեր հովանավորին։ Այո, մեր հովանավորն է Stark ապրանքանիշը, որը ներկայացնում է Stark լվացքի թերթիկները։ Սա հիանալի այլընտրանք է ծանր տուփերով լվացքի փոշիներին ու գելերին։ Թերթիկներն ապահովում են խորը մաքրություն, ինչպես գունավոր, այնպես էլ սպիտակ հագուստի համար, առանց լրացուցիչ սպիտակեցնող եւ փափկեցնող նյութերի։ Stark լվացքի թերթիկները ամբողջովին լուծվում են ջրում, եթե անգամ այն սառն է։ Հարմար են նաեւ ձեռքի լվացման համար, չեն պարունակում ֆոսֆատներ եւ պարաբեններ, էկոլոգիապես մաքուր եւ կենսաքայքայվող են։ Նորարարություն, որը կլավացնի լվացքի որակը, չիփչացնի հագուստը, կխնայի ջուրը եւ էլեկտրականությունը։ Պարզապես տեղադրեք այս թերթիկները լվացքի մեքենայի թմբուկի մեջ եւ վերջ։ Թերթիկների օգտագործման ուղեցույցը հենց տուփի վրա է։ Գնումների համար կարող եք զանգահարել 044 84 81 01 հեռախոսահամարով կամ ձեռք բերել Stark-ի ապրանքները Ozon եւ Wildberries Marketplace-ներից։ Թեթևացրեք ձեր կյանքը, հեշտացրեք եւ մի ընկեք տուփերի եւ այլ գելերի ետևից։ Պարզապես թերթիկներ եւ վերջ։ Այո, իսկ հիմա ժամանակն է, ճիշտ է, մենք Լոնդոնում չենք ապրում, որտեղ ամենաշատն են խոսում եղանակի մասին, բայց Հայաստանն էլ հետ չի մնում, որովհետեւ իսկապես եղանակը շատ առիթներ է տալիս իր մասին հիշելու եւ անընդհատ խոսելու մասին, իսկ հիմա առավել մանրամասն դիտենք եղանակի տեսությունը եւ հասկանանք, պետք է հովանոց վերցնել, թե ոչ։ Անձրևանոցը պլաշն է, հովանոց, այո։ Վերադարձանք, տեսանք, թե որտեղ ինչ եղանակ է սպասվում եւ մի փոքր խոսենք գիտնականների վերջին հայտնագործումներից։ Գիտնականները սուրճի նախկինում անհայտ օգտակար հատկություն են հայտնաբերել, պարզվել է օրական 4-ից 6 կամ ավելի բաժակ սուրճի օգտագործումը կանխում է օրգանիզմում թուլության զարգացումը։ Սուրճի օգտագործումը նախկինում կապված է եղել ծերացման որոշ բնական ախտանիշների վտանգի, մասնավորապես ճանաչողական գործառույթի բարելավման եւ բորբոքային հիվանդություններից պաշտպանության նվազեցման հետ սուրճի այսպիսի ազդեցությունը բացատրվում է առկա հակաօքսիդանտներով, որոնք կարող են օգնել նվազեցնել բորբոքումները եւ կանխել մկանների վնասումը։ Սուրճը կարող է տարեցներին օգնել նաեւ բարելավելու ինսուլինի զգայունության կարգավորումը եւ գլյուկոզայի յուրացումը։ Դուք քանի բաժակ սուրճ ես խմում օրվա մեջ։ Ես սովորական սև սուրճ, արաբիկա խմում եմ, գուցե սխալ ասացի, բայց ամեն դեպքում սովորական հայկական սև սուրճ։ Արևելյան սուրճ։ Իմ համար դա հայկական սև սուրճ է։ Այո, խմում եմ 1 բաժակ առավոտյան, իսկ օրվա ընթացքում մի քանի լիտր խմում եմ լուծվող սուրճ տարբեր տեսակի։ Լուծվողը կարող ես կամաց ռացիոնից անել, որովհետեւ դա ամենավնասն է։ Խմիր սև սովորական սուրճ, մի քիչ ռոբուստա խառնի հետեր եւ մկանների ծերացումը կկանխես, ինչպես ասացինք։ Դե այս նյութից հետո կփորձեմ աշխատել այդ ուղղությամբ։ Գիտնականները պարզել են նաեւ, թե հատկապես որ սեռն է ավելի զգայուն սմարթֆոնների ազդեցությունների նկատմամբ եւ այդ սեռը
կանայք են, որ ավելի հաճախ ու ավելի խորն են ընկնում դեպրեսիայի կամ անհանգստությունների մեջ, առցանց բացասական տեղեկատվություն ստանալիս, դա լրացուցիչ աջակցության միջոցառումներ եւ ուշադրություն է պահանջում թվային տարածքում նրանց փորձի առանձնահատկությունների նկատմամբ։ Թվային վարքագծի մեջ սեռային տարբերությունների ըմբռնումը կօգնի ավելի արդյունավետ աշխատել եւ ախտորոշել կախվածությունը եւ մշակել ռազմավարություններ դրա ազդեցության տակ ընկածներին օգնելու համար։ Քեզ չի չէ վերաբերում է։ Դու չես ընկնում այդքան շատ ստրեսի մեջ ես ամեն ինչից։ Չէ, ընկնում եմ իհարկե, բայց ինձ թվում է սեռային տարբերությունը կապված է կանանց հորմոնալ ֆոնի հետ, ինչպես շատ այլ բաներ, այո, իհարկե։ Արդեն իսկ կան բազմաթիվ տվյալներ, որոնք գadgetների եւ սոցիալական ցանցերի օգտագործումը կապում են երիտասարդների շրջանում հոգեկան առողջության խնդիրների, ինքնավստահության, ինքնավնասման վարքագծի եւ նույնիսկ ինքնասպանության հակումների աճի հետ, որովհետեւ երբեմն մենք լրատվությունում էլ հանդիպում ենք ցավալի տեղեկատվությունների, որտեղ խոսվում է սմարթֆոնները պատճառ դարձան, այո, ոչ միայն սմարթֆոնները, այստեղ կարևոր է սմարթֆոնի, նշել որ սմարթֆոնի բովանդակությունը, այսինքն թե ինչ ինֆորմացիա է սպառում դեռահասը, ինչ ինֆորմացիա է սպառում երիտասարդը, կան անհայտ ծագման տարբեր խաղեր եւ միշտ ծնողական այդ վերահսկողությունը շատ կարևոր է։ Դե ցիրել ծնողներ արդեն իմացաք, տղա եւ աղջիկ երեխաների սմարթֆոնները ինչպես պիտի ուշադրության կենտրոնում պահեք, բայց ամենակարևորը չվնասեք եւ չփորձեք նաեւ ձեզանից վանել ձեր երեխաներին, որովհետեւ եթե վերցրեցիր մի բան արեցիր եւ երեխան արդեն կփակվի եւ կհեռանա քեզանից։ Դա ավելի վատ բան չէ, եթե այն ճիշտ են օգտագործում, այո։ Իսկ հիմա ձեզ ենք ներկայացնում Eurofurniture կահույքի արտադրամասը, ցանկացած բարդության կահույքի պատրաստում բարձրորակ նյութերով եւ սեղմ ժամկետներում, լամինատ, MDF, ներկված MDF, ընտրեք եւ հաշված օրերանց, վայելեք ձեր երազանքների խոհանոցն ու հյուրասենյակը, ննջասենյակն ու միջանցքը։ Բացի այդ, Eurofurniture կահույքի սերահ զբաղվում է առանձնատների եւ հյուրատների կահավորմամբ, հիշեք հասցեն Նիկողայոս Տիգրանյան 27 հեռախոսահամար 094 09 41 65, այնպես որ կահավորեք ձեր բնակարանը Eurofurniture-ի հետ։ Եթե նկարներում չտեսակ, չգտակ ձեր նախընտրածը, ապա ձեր նախընտրածով հատուկ մի կայքել կա, որտեղ բոլոր գեղեցիկ նկարները կան, բոլոր հնարավոր գեղեցիկ տների, պտառով սկսվող կարող եք վերցնել եւ գնալ, ասել այս սրանից եմ ուզում եւ կարճ ժամանակ հետո ունենաք ձեր ցանկալի արդյունքը։ Իսկ հիմա գնում ենք դիտենք գովազդ, վերադառնանք եւ արդեն հյուրընկալած կլինենք մեր ձկնորսներին եւ կհասկանանք ով է ամենաձկնորսը տարվա Հայաստանում։ Գնացինք գովազդ դիտելու, մնացեք մեզ հետ։ Վերադարձանք սիրելիներ, կրկին ձեզ ասենք բարի լույս։ Եվ արդեն հյուրընկալել ենք մեր հյուրերին, շատ հետաքրքիր հյուրեր ունենք եւ կխոսենք թե ով է Հայաստանի առաջին ուշադրություն սպորտային ձկնորսը, այո, սպորտային ձկնորսության մրցույթ է անցկացվում, այն նախաձեռնել է նորաբաց սպորտային ձկնորսության ֆեդերացիան։ Մեր տաղավարում են ֆեդերացիայի անդամները, ովքեր կպատմեն թե առաջիկա մրցման, թե առհասարակ սպորտային ձկնորսության մասին։ Մեր հյուրերն են Զոհրաբ Աչոյանը, Հայաստանի սպորտային սպինինգի ֆեդերացիայի նախագահ, Կարեն Բերբերյան, ֆեդերացիայի փոխնախագահ, Տարոն Թադևոսյան, ֆեդերացիայի համահիմնադիր եւ Տիգրան Սարգսյանը, սպորտային ձկնորսության մրցույթի երկրորդ մրցանակակիրը։ Բարև ձեզ սիրելի ձկնորսներ, պրոֆեսիոնալ ձկնորսներ։ Պրոֆեսիոնալ ձկնորսներ, բայց մինչ այդ off the record, մինչև հարցազրույցին անցնելը մենք հստակեցրինք, որ օգտագործվում է արհեստական խայծ եւ ձուկիկներ իրենք հետո հետ են վերադառնում ծով, այսինքն այս սպորտաձևում ոչ ոք չի դժում, սա շատ դե միջազգային մրցույթներ գուցե լինում են։ Հիմա հարցնենք, հարցախույզ անենք, սա ինչ սպորտաձև է ձկնորսությունը, սպորտային ձկնորսությունը, սպինինգ, ճիշտ ասացի, սպինինգ, ով է պատրաստ պատասխանելու ինչ սպորտաձև է սա, ինչքան ժամանակ է Հայաստանում կա, ֆեդերացիան ոնց որ թե նոր է ձևավորված։ Ուրեմն սպինինգը Հայաստանում, որպես այդպեսին սպինինգով ձուկ բռնելը Հայաստանում մոտորապես մի 15-18 տարվա այտենց պատմություն ունի, շատ երկար ժամանակ չի, որ զբաղվում են Հայաստանում սպինինգով, հա։
Ֆեդերացիայի պատմությունը 2 ամիս է, որ բացվել է ֆեդերացիան։ Ամսի 4-ին կայացավ առաջին պաշտոնական մրցումները ֆեդերացիայի անունից։ Հա, ունեցանք մրցանակային տեղեր, որի երկրորդ տեղը գրավեց Տիգրանը։ Զորաբ ջան, մեզ խնդրում եմ ասեք, ինչ է սպինինգը, սկսենք այդտեղից։ Սպինինգը իրանից ներկայացնում է կարթաձող ու արհեստական խայծ։ Արհեստական խայծ, այսինքն պետքա դու ձգանա արհեստական խայծերով որսաս, այսինքն հենց անես, որ իրան արհեստական խայծերով փոխարինես բնականի տեղ, այսինքն այդտեղ չես կեղտոտվում, որդի ձեռ չես տալի, ոչ մի բան չես անում, ասենք կեղտոտ անձրավորթին ձեռ տաս այնտեղ, հիմնական սաղ արհեստական են իր ամեն ինչը, արհեստական ձուկն է, արհեստական որդերն է, արհեստական թրթուրներն է, իրան մանում ես, էլի ասենց ասած, մի անգամ էլ եմ ասել, ոնց որ կանչում ես արհեստական խայծերով կանչում ես քեզ մոտ, էլի այդ է իրանից ներկայացնում սպինինգը։ Բայց որ մրցույթի մասին խոսենք պատկերացում կազմելու համար, ըստամ շատերը դեռ պատկերացում չեն կազմում, այսինքն ոնց է անցկացվում։ Մեկնարկը տրվեց, ձկնորսները ոնց է ամբողջ մրցույթը, եթե այսպես պատկերավոր փորձենք հասկանալ, պատմեք։ Մի փոքր տես ներկայացնեմ։ Մրցույթը հիմնականում տես մասնակիցները գրանցվում են նախօրոք, բոլորը ձկնորսներ են։ Նոր սկսնակ շատ քիչ մարդ, եթե չկա, ապա շատ քիչ է։ Ճիշտ ասած մենք մի փոքր վիդեո ենք պատրաստել, YouTube կարող ենք տեսնել այդ բոլոր process-ը կարող ենք տեսնել։ Հիմա կարող ենք մենք նայել։ Հիմա նայենք, թե պատմեք նոր նայենք, ինչպես եք նախընտրում։ Եկեք մի փոքր էլ պատմում ու նայենք։ Շատ լավ։ Մենք նախորդ տեղը ընտրում ենք, որոշում ենք ինչ տեսակի ձկնատեսակի մրցումներ է լինելու։ Հիմնականում սպինինգայինով լինում է գիշատիչ տեսակի ձկների մրցումներ։ Այսինքն այնտեղ մեր մոտ Հայաստանում դա պերիկեսն է, օգուն ռուսերեն կոչված։ Կարմրախայտ, իշխան, այնտեղ գալավել, ռուսերեն հայերենով չեմ հիշում, ոնց է լեմբերան են ասում իրեն։ Ժերեղ, ունենք գիշատիչ ձկներ բավականին շատ Հայաստանում ունենք, հիմնականում գիշատիչների մրցումներ է լինելու։ Առաջին մրցումները մայիսի 4-ին եղավ, բավականին լավ անցավ, երևի նայենք տեսանյութը հետո էլի։ Դե եկեք նաև ձեր նախապատրաստած տեսաուղերձը վիդեոն նայենք, հասկանանք թե ինչ է եւ գանք էլի խոսենք սպորտային ձկնորսությունից։ Ավելի շատ պատկերացում կկազմենք տեսանյութից, դիտենք։ Վերադարձանք տաղավար, այո, տեսանք տեսանյութը եւ այստեղ հետաքրքիրը ոնց որոշեցիք հենց առաջ, այսինքն նախադեպ դեռ չէր ունեցել, առաջին մրցույթը հայտարարվեց, ոնց որոշեցիք մասնակցել եւ զբաղեցրեցիք մրցանակային տեղ։ Երկրորդ պատվավոր տեղ, այո։ Երկրորդ պատվավոր տեղը դասեցի։ Ես Զոհրաբ Աջյանին դեռ շատ վաղուց եմ ճանաչում։ Ու այդ ձկնորսության սերը իմ հանդեպ ձկնորսության սերը ես շատ ունեցել եմ, էլի թե բնություն, թե մի խոսքով, այսպես ինչ որ հարցով չեմ էլ հիշում, ինչ հարցով գրել էի Facebook-յան էջում, Զոհրաբին չէր պատասխանել 16 թվականին դեռ, հետաքրքիր պատմություններ, հետո այս վերջի շրջանում երբ մի տարի առաջ կլինի, տենց արդեն ինչ որ գործնական քննարկում կար ու տեսանք ու ասում են դու գրել ես ինձ, չեմ էլ նկատել, սպորտային սպինինգի սերի մեջ Զոհրաբ Աջյանը արթնացրել, ինչի համար շատ շնորհակալ եմ իրեն։ Իրականում շատ հետաքրքիր է ինքը որպես ձկնորսություն։
սերը բնության հանդեպ ու իմ ակտիվ կենսակերպը բերեցին ինձ սպորտային սպինինգի բերեցին ինձ երկրորդ հորիզոնական։ Այո, շատ հետաքրքիր է իրականում սպինինգով որսալը, ձեզ կհրավիրենք, եթե ցանկություն ունենաք, դուք էլ կտեսնեք, զբաղվեք ու իրականում մյուս ձկնորսության ճյուղերից շատ է ինքը տարբերվում, էլի, որովհետև կոպիտ ասած լրիվ զգում եք էլի դուք ձկանը, թե մեծությունը, թե քաշը, թե ինքը նամանավանդ գիշատիչ ձկները շատ ակտիվ են էլի իրանք, այսինքն կռիվ են տալիս, չեն ուզում, պայքարում են դուրս չգալու համար էլի։ Ոնց որ տենց էլի։ Մենք այստեղ տեսանք գրեթե ամեն ինչ, ինչը վերաբերում էր սպորտին, այսինքն մեկնարկը կրակելով ինչպես որ թեթև ատլետներն են օրինակ վազում, մենք տեսանք վազող ձկնորս մարզիկների երևի թե մարզիկներ կարելի է չէ՞ ձեզ ասել մարզիկներ, ոչ միայն ձկնորսներ, մարզիկներ։ Եվ նաև կան սպորտի մեջ ռեֆերիներ կամ դատավորներ, մրցավարներ։ Ինչպես է ստացվել, ովքեր են եղել մրցավարները կամ ովքեր են դատել, ինչպես է ընտրվել, կանոններ կան, դեղին քարտեր կան, չկան, հետաքրքիր է սպորտի հետ որ համատում ենք։ Ու մեր մոտ մրցավար եղել են 2 հոգի, իրանք ուղղակի հետևել են ձկների քանակին, որ մարդը ձուկը որսացել է, այդ բանին ցույց է տվել, իրան մեր պեչատով, ֆեդերացիայի պեչատով չեկա տրվել, ինքը ձուկը հետաբաստող է լիճը։ Մրցավարները այդ տեսքով են եղել, որ հսկեն ասենք ձկների քանակը իմանանք մեր մոտ գրանցենք այդ մրցման ընթացքում։ Մյուս մրցումները, որը տենց հուսով ենք կստացվի կկազմակերպենք, գետային են, մի քիչ ավելի բարդ է իր կազմակերպումը։ Դե առհասարակ գետի ձուկն է ավելի թե լճի ձուկն է հեշտ բռնել։ Երկուսն էլ իր բարդություններն էլ ունեն, հետաքրքրություններն էլ ունեն։ Ուղղակի կազմակերպման առումով գետայինը շատ բարդ է, որովհետև ընդ նախապես պետքա ձուկ բաց թողնվի ամեն տարածքում տարածքների բաժանվի գետը ու հսկողության պահովել է թույլ, որովհետև ինքը երկար տարածք է, որը արդեն մի քիչ դժվար է հասկել։ Բայց ինչ մարզումներ են պետք անցկացնել, ինչպես է մարզավիճակը, ինչպես է պահպանվում այս դեպքում։ Տեսեք, ֆեդերացիայի իմաստը հենց դրանում է կայանում, որ ֆեդերացիան անցկացնելու է սեմինարներ։ Մենք հիմա տես մտածում ենք, որ ամեն մարզում կունենանք սեմինարներ, ամսվա մեջ 1-2 անգամ երևի թե դեռ քննարկում ենք ոնց անենք, որ ավելի մաչելի լինի այդ սեմինարներից մարդիկ բոլորը բան հասկանան, թե սեմինարներից բացի այս մրցումների իմաստը լենա, որ մենք ունենանք թիմ, Հայաստանի հավաքական այսպես ասած, ամեն մրցման, ամեն ձկնորսության տեսակի համար։ Հիմա օրինակ մեր Արևան Վրաստանում իրանք իրենց թիմը ունեն։ Ու աշխարհում ընդունված բան է, որպես սպորտաձև ձկնորսությունը շատ երկրներում կա մրցումներ անցկացվում է, ու ամեն երկիր իրենց թիմով գնում մասնակցում է, մեր Հայաստանից դեռ թիմ չունենք։ Իսկ բնական ռեսուրսները մեզ հնարավորություն տալիս են, որ մենք ունենանք ձկնորսության այդ աստիճան ալիք, ունենանք թիմ, ներկայանանք միջազգային արենաներում։ Չէ։ Հենց այդ է պատճառը, որ բնական ռեսուրսը այնքան քիչ է, դրա համար այդ պրակտիկան ընդունվել է, որ պետք է անպայման ձուկը բաց թողես գետում նոր որսաս, այսինքն ինտենսիվ որս է պետք մեզի, ինտենսիվ սպորտ է ինքը, շատ ուժեղ վազք է այնտեղ, որ նայեք այդ միջազգային մրցումները շատ ուժեղ վազքի մեջ են իրանք։ Այդ ինտենսիվության պատճառով դրա համար ձուկը պետք է այնտեղ բաց թողես ամեն սեկցիային, ասենք 2-3-4 նայած քանակի մասնակիցների քանակից, ասենք ընտրվում է զոնա, ենթադրենք 4 զոնա է, ամեն զոնան 12 սեկտոր, այդ ամեն սեկտորում 10-ից 12-ը ձուկ է բաց թողնվում, իշխան տեսակի ձուկ, որը ինչի համար իշխան, դե ինքը էժան է ու շատ ակտիվ բան է։ Հիմա դուք ասում եք, ես ակամայից հիշում եմ մի ռուսերեն արտահայտություն, Նիկլյույոտ, այսինքն շատ ժամանակ նաև բախտի բան է ձուկ բռնելը։ Գնացիր, նստեցիր ժամերով եւ կբռնվի թե չի բռնվի չես իմանա։ Բնականաբար, եթե հավելյալ ավելացրած չի։ Այստեղ սպորտային բախտը, որ ասում թե կոնկրետ պիտի լինի, որովհետեւ ինչ իմանաս ինչպես կլինի։ Այս բախտի գործոնը որքանով է աշխատում նաև սպինինգում։ Նայեք, բախտի գործոնը սպորտի մեջ մի քիչ քչանում է, որովհետեւ ինքը առաջերտին նստած չի, չես նստելու,
անընդհատ շարժի մեջ ես լինելու դու։ Ահա, դու քո դիրքը կարող ես փոխել, գնալ։ Այսինքն զոնաներով կարող եք փոխել։ Ենթադրենք 20 հոգի մասնակից է, 40 զոնա է, ամեն մասնակցին 2 զոնա է հասնում, մեկը որ ինքը զբաղեցնում է, մյուսը որ ազատ է, տարբեր տեղ։ Ինքը ցանկացած ազատ տեղ, որտեղ տեսնում է, որ իր աշկը հայերեն ասած ոնց տնավար է ասած ուտում աշկի կերա, որ տեղից կարա ինքը ձուկ հանի, կարա գնա զբաղեցնի այդ ազատ սեկտորը, ընդեղից իր ձուկը բռնի։ Հա։ Մեկը բախտի գործոնը ինչով է դուրս գալի տեղից, սենց է։ Ձկներին, որ մի անգամ, երկու անգամ բռնում ես, բացես թողում, այսինքն իրանք որ ծակվում են, արդեն ինքը շատ զգուշավոր է դառնում, արդեն դա բախտը վերանում է բախտի գործոնը։ Իրան պետք է արդեն ոնց որ քո փորձը, քո պրոֆեսիոնալիզմով պետք է արդեն փորձես իրան բռնես այդտեղից։ Այսինքն ինքը ափից հեռանում է, քիչ-քիչ գնում է դիմացի ափ, այնտեղ արդեն դու պետք է պրիմանկեք այդ արհեստական խայծերը փոխես, տեսնես արդեն որին է ինքը հավանում, ինչ անում, ու ահագին նյուանսներ կա, որ պետք է արվի այդ ընթացքում։ Ամենադժվար փուլը երրորդ փուլն է, վերջինը, որ արդեն սաղ ձկները ծակվել են, էլ հնար չկա բռնելու, իրանց արդեն դե շատ ուժեղ պրոֆեսիոնալիզմն է խոսում։ Այսինքն ձկները նախապես բուծվում են, հետո բերում բացեք թողում են տեղ։ Բուծարանից ֆեդերացիայի ֆոնդից փող է տրամադրվում, բուծարանից ձուկը գնում են, բերում են սեկտորներով բաց են թողնում, այսինքն սենց է, ընդհանրապես սենց է, բաց են թողնում մի օր առաջ, որ ադապտացվի այդ ձուկը այդ տարածքին ցրվի հավասարաչափ տարածքով մեկ։ Հաջորդ օրը գան ձուկը սկսեն որսալ, բայց որ թե մեր երկրում, թե մնացած կողքի հարևան երկրներում որսագողերը շատ են, չենք համբերում այդ ընթացքը, որ մենք բան անենք, ձուկը բաց թողենք, գիշերը մնա, այսինքն ձուկը բաց ենք թողում 2-3 ժամ հետո սկսում ենք որսալ։ Մի քիչ ճիշտ չի, բայց մինչև կադապտանա ձուկը եւ այլն։ Բայց ինձ հետաքրքիր է ինչ որակներ են պետք այս սպորտաձևում ներգրավելու եւ առհասարակ ձկնորս լինելու համար եւ մի քիչ էլ խոսենք կանանց ներգրավվածության մասին, կան թիմում կան այդ մասնակցության, այո, ինչու ոչ, մասնակցության հայտ ներկայացրած կանայք կան։ Մի քիչ որակներից խոսենք մասնագիտական եւ հետո անցնենք մյուս թեմային։ Համբերատարություն, չէ՞, ինչը շատ մեծ համբերատարություն։ Ծով համբերություն։ Եվ զգացքից ինչպես ձուկը ջրում։ Դա է պետք։ Եվ առաջինը բնության հանդեպ սեր, հարգանք, որտեվ հենց դա է, եթե չհարգես բնությանը, հենց այդ ձուկ բաց թողնելը դա է էլ նշանակում։ Այսինքն պետք է հարգես բնությանը, մենակ պետք է չմտածենք մեր մասին, ձուկը բռնեցինք ու տարանք։ Պետք է մտածենք մյուս ձկնորսների մասին, բնության մասին, մաքուր պահենք բնությունը, ինչու ոչ։ Կարեն, դուք որպես ֆեդերացիա։ Չէ, բայց կներեք, չխոսեցինք կանանց ներգրավվածության մասին հավաքականում, այսինքն այստեղ սեռային ինչ-որ բան չկա, եթե ուզեն կարող են գալ ներգրավել, բայց կային այս ընթացքում մասնակցածներ։ Եթե ուշադիր նկատ նայեցիք, կար ունենք Վերոնիկան, որը ամեն մրցումներին պարտադիր, պարտաճանաչ ներկա է ինքը ամեն անգամ։ Կա հələ որ Վերոնիկան է պարտաճանաչ է, կա էլի քիչ են մասնակցում, 1-2 անգամ եղել, բայց Վերոնիկան պարտաճանաչն է մեր ամեն դեպքում։ Դասանք հաջորդ անգամ մրցակցային տեղ կլինի։ Ռուսաստանից շատ կան մասնակցող։ Հա, Հայաստանում դեռ ոնց որ դες այդքան տարածված չի, հիմնականում Վերոնիկան է, բայց Ռուսաստանից ունենք այդտեղ ռելականտեր ունենք, որ մասնակցում են։ Չկարացավ, պետք է ռուս աղջիկներ մասնակցեն։ Հուսանք հաջորդ անգամ կազմակերպվի։ Կարեն, սա նաև լավ խթան է առհասարակ ձկնորսության մշակույթը եւ պրոֆեսիոնալ մակարդակի բերելու եւ զարգացնելու համար։ Ինչպես որ նշեց Տիգրանը, սեր բնության հանդեպ։ Երբ մայիսին կազմակերպվեց, դուք այդ ալիքը նկատել եք, զգացել եք, ինչպես կգնահատեք առհասարակ այդ ձկնորսության որակը եւ ձկնորսության պրոֆեսիոնալ ձկնորսության մակարդակը Հայաստանում։ Մակարդակը ուզում ենք բարձրացնել։ Մեր մոտ մի քիչ թույլ է պրոֆեսիոնալ մակարդակը, դրա համար աշխատում ենք այդ մակարդակը բարձրացնելու վրա, քանի որ չենք ունեցել ֆեդերացիա չի եղել, ամեն մեկը ինքն իր համար գնացել բռնել է։ Հիմա ֆեդերացիան ստեղծվել է, որ սիրողներին բերենք ֆեդերացիա ու
քիչ զարգացնենք, որ դառնան պրոֆեսիոնալ, որ կարողանանք արդեն միջազգային մրցումների էլ մասնակցել։ Այս մրցույթից հետո արդեն ներգրավողներ եղան եւ որքան ներգրավողներ եղան։ Բավականին միջև մրցույթ էլ կային ներգրավողներ, մրցույթից հետո էլ բավականին ներգրավողներ արդեն կան։ Ու ցանկացողներն էլ շատ են։ Անընդհատ գրում են, զանգում են, որտեղ գնանք, ոնց միանանք ֆեդերացիային։ Իսկ ինչ որ կներես, ինչ որ մարդկանց որքան մարդ պետք է մասնակցի մի մրցույթին, որ այն լինի եւ վերահսկելի, այսինքն մաքսիմալ մասնակիցների թիվը։ Տեսեք, ուրեմն մեր մոտ մենք տեղ ենք սահմանել 30 մաքսիմում այս մրցույթին։ Մեր մոտ գրանցվեցին 45, եթե չեմ սխալվում, կարող 1-2 հոգի սխալվեմ։ 45, ճիշտ ասած չէինք ուզում 30-ից անցնենք, որովհետև հաշված էր այնտեղ սեկտորներով ամեն ինչով հաշված էր։ Բայց քանի որ համ մենք բոլորին շատ սիրում ենք, համ բոլորը մեր ընկերներն են, չուզեցանք տենց սահմանափակենք ինչ-որ 30-ից այն կողմ չանենք ու որ առաջիններ որոշեցինք այդ քանակով անենք, 40 քանիսից 40-ը մասնակցեցին։ Ինքը բավականին մեծ թիվ է Հայաստանի համար, որ սպինինգային ձկնորսության համար նամանավանդ, որովհետև ու Հայաստանում երևի այդպես ձկնորսություն որ ասում են, շատերը պատկերացնում են լճում նստում են, չէ, այդպես պապլավոկով ինչ-որ բան։ Սպինինգային լրիվ ուրիշ բան է, ինքը նույնիսկ այդպես մեր ձկնորսներից մեծ մասը չի իմանում ինչ է։ Նոր ծանոթանում են շատ-շատերն են։ Կան սպորտաձևեր, որոնք բավական թանկ արժեն։ Նյութեր ձեռք բերելը, մարզահագուստ ձեռք բերելը եւ այլն։ Սպինինգը թանկ սպորտաձև է։ Տեսեք, ես ինքս ունեմ խանութ, ձկնորսական խանութ, ֆիշինգ հաուս խանութ սրա է։ Ուրեմն մեր մոտ կա գնային կատեգորիան սենց է։ Այն ամենաէժանից մինչև ամենաթանկը ունենք։ Կարամ ինչ-որ թիվ ասեմ, միջին հացված գները 150-ից $200-ն է ամբողջ կոմպլեկտացիայի համար, բայց կա մինչև այնտեղ 500, 600, $700, այնց սահմանափակում չկա, ինքը բավականին լայն բան ունի։ Այսինքն ինչքան թանկ, այդքան քո գործը հեշտացնում։ Արդեն բրենդներ են գալիս, թանկը արդեն բրենդերն են, ավելի պրոֆեսիոնալները արդեն ճանաչում են այդ բրենդները, գիտեն որ տեսակի ինչի համար է։ Բայց տեսեք, մենք նաև այս տաղավարում առիթ ունեցել ենք խոսելու նույն ձկնագողության մասին, նույն բնությունից միայն սպառելու երևույթի մասին, ըստ ձեզ սա որքանով կարող է ձևավորել նաև ձկնորսության մշակույթը եւ մի քիչ ավելի խթանի, առավել կիրթ մոտեցմանը բնությանը, որ միայն սպառելով չէ։ Մենք ցանկացած մարզ, երբ գնում ենք ձկնորսության, այդ մարզում միշտ ամեն անգամ հանդիպում ենք մարդկանց, որ ասում են, այստեղ ձուկ դրանով չեք կարող բռնել, ձկան կարթով չեք կարող բռնել։ Դրանով հենց տենց էլ ասում են, դրանով չեք կարող։ Ասում են, բա ինչով պիտի բռնենք։ Ասում են, այստեղ տոկով են բռնում, ցանցով են բռնում։ Բայց հետո որ տենում են մենք սպինինգով, կարթաձողով բռնում ենք, ոնց որ ասած նկարում ենք, մեր ավեսը հանում ենք, ձուկն էլ բաց ենք թողում վերջում, ոնց որ սկսում է դուր գալ այդ ամեն ինչը իրանց։ Ինքը մարդիկ տենալով սովորում են, որ տենց կարելի է ձուկ բռնել, չվնասել ձկանը եւ դա դարձնել հոբի։ Որ բաց ես թողում զարմանում են շատ ժամանակ, ասում են բռնեցիր խի բաց թողեցիր։ Ասում եմ ինձ այդ process-ն է դուր գալիս, բռնում եմ հաճույքի համար, նկարում եմ, ֆոտոները անում եմ, բաց եմ թողում ձկանը։ Բայց քիչ-քիչ զարգանում է Հայաստանում էլ բավականին քչացել է, ինչքան էլ որ հələ չի վերացել, բավականին քչացել է այդ որսագողությունը։ Ես հիշում եմ երևի մի 7-8 տարի առաջ այդպես մոտավորապես ավելի շատ էր, քան հիմա։ Դե երբեմն նաև շերեփուկներին են բռնում, ինչը կարող է վտանգել մի ամբողջ տեսակի վերացմանը, սա եւս խնդիր է, այսինքն որոշակի կանոններ պետք է լինեն։ Բռնում են, ինքը արդեն այդ տարածքում ինչքան ձուկ կա, կարելի ասել սա փչացնում է լույսը։ Սիրելիներ, արդյոք սեզոնային է ձկնորսությունը եւ պարբերականությունը ինչպես է լինելու։ Մայիսին անցկացրեցինք արդեն հաղթողին, ինչպես հաղթողի անունը ասեք, որտեվ երկրորդ մրցանակակիրն է մեր տաղավարում, իմանանք էլի, որտեվ սկզբում ասացինք սպորտային ձկնորսը առաջին օրինականն Սևակ, ազգանունը Սևակին ողջունենք, շնորհավորենք, ասենք, որ նա առաջին հաղթողն է, առաջին մրցույթի։ Նշեմ, որ Սևակը առաջ անգամ էր մասնակցում մրցումների եւ առհասարակ ինքը տարվա մեջ 1 կամ 2 անգամ է ձկնորսության գնում, իր մոտ բախտի գործ։ Հետո էլ ասում եք բան չկա, տեսեք որ ասում է։ Սեզոնային բանից խոսենք։ Ինքը սեզոնային է, որովհետեւ եթե ձկներ կան, որ ձվադրման սեզոնին չի թույլատրում բռնել, մենք չենք բռնում այդ ձկներին։ Ըստ դրան է արդեն մրցումները այնց են կազմակերպում, որ այդ սեզոնին չունի։ Հիմա մայիսին կազմակերպվեց, հաջորդը տարվա կտրվածքով էլի կազմակերպվելու է, թե ուրիշ միջոցառումներ է կազմակերպվելու։
Մայիս ամսվա համար։ Դե մայիսը ասացիք, որ կազմակերպվեց, չէ՞ մայիսի 4-ին էր։ Մայիսի 4-ին ավարտվեց։ Հիմա երբ է հաջորդը լինելու։ Հաջորդը չունենք պլանավորած դեռ հիմա կոնկրետ օր չունենք, բայց մեզ պետք է արդեն պլանավորման քարտեզ կոնկրետ քարտեզը ինչի համար է պետք, որ ներկայացնենք մյուս երկրներ, ասենք իրանք որ իմանան մենք երբ ենք պատրաստվում մրցումների, մեզ մոտ գան, նույնիսկ իրանց քարտեզից մեզ է պետք, որ մենք գնանք իրանց մոտ, այսինքն մեր ժամանակները, օրերը համատեղենք ու գնանք մրցումների։ Օրինակ Ռուսաստանից մեծ խումբ գա, որը ցանկություն է հայտնել մասնակցելու կոնկրետ գետայինին, դրա համար հիմա մենք մտածում ենք կազմակերպել ու լավ կազմակերպել, որպեսզի առաջ անգամ մարդիկ գալիս են մեր մոտ մրցումներին մասնակցելու ու ունենանք լավ կազմակերպված մրցումներ։ Պետքա փորձենք, տեսնենք ոնց կստացվի։ Դե ձեզ ամենայն հաջողություններ լավ կազմակերպելու համար։ Դժվար առաջին անգամն է, հետո արդեն փորձառություն է, որ գալիս եւ ել ավելի լավ են կազմակերպում։ Ձկնորսության ֆեդերացիայի անդամներն էին մեր տաղավարում Զոհրաբ Աչոյանը, Հայաստանի սպորտային սպինինգի ֆեդերացիայի նախագահը, Կարեն Բերբերյանը, ֆեդերացիայի փոխնախագահը, Տարոն Թադևոսյանը, ֆեդերացիայի համահիմնադիրը եւ Տիգրան Սարգսյանը, սպորտային ձկնորսության մրցույթի երկրորդ մրցանակակիրը, ով հավակնում է հաջորդին մասնակցել եւ դառնալ առաջին մրցանակակիրը։ Իսկ այս պահին մենք գնում ենք երաժշտություն լսելու, մնացեք մեզ հետ, որովհետեւ դեռ մեր ընթացքը շարունակել ենք։ Այս պահին երաժշտություն Շանթի եթերում։ Ահա այսպիսի երաժշտություն մեր եթերում։ Քիչ տխրում ես։ Ինչու՞։ Որովհետև քո պատանեկության եւ մանկության լեգենդները արդեն այն չեն, արդեն սպիտակած, արդեն քիչ ուրիշ, արդեն այն դրայվը չկա, բայց դեռ ունենք հնարավորություն նրանց ներկայացնով այլելու եւ գուցե, չգիտեմ, Բայց ժամանակները անցնում են, Ես տխրեցի հատկապես հիշում նախորդ տարի Scorpions-ի համերգին էի, ես միշտ մտածում էի, որ չեմ հասցնի երբեք իրենց կենթանի կատարումները լսել, բայց անցած տարի բախտ վիճակվեց, ու ես էլ մտածում էի, որ էներգետիկան չի լինի, բայց Scorpions-ը, այո։ Իրենք ապահովեցին այդ էներգետիկան։ Դեվիդ Բեքեմն էլ 50 տարեկան դարձավ անցնող Ես հրաժարվում եմ հավատալ, Դեվիդ Բեքեմը 50 տարեկան։ Հավատալ, որ կական է մոտենում 50 տարեկանին, նա ինձ համար 21 տարեկան է միշտ։ Գնանք պտտվենք աշխարհի շուրջ, մխիթարվենք եւ այսօր շատ հետաքրքիր մի երկիր են գնում, լի հրաշալի համայնապատկերներով բնության եւ տաք մարդկանցով նույնպես։ Հայաստան ենք մնալու թե։ Ոչ, լավ։ Մի քիչ կծու խոհանոց գնում ենք Մեքսիկա։ Նկարագրությունը շատ նման էր Հայաստանին։ Այո, տաքի մասին ուրեմն Հայաստան։ Բայց Մեքսիկա ենք գնում։ Վստահ եմ Մեխիկոյում կամ Մեքսիկայում էլ անպայման օգտագործում են Stark մարտկոցները, որովհետև լիքը նկարելու բան կա, լիքը։ Չէ, դա էր ուզում ասել։ Ինչ է ուզում ասել։ Չգիտեմ, սկզբից ինչ էր ուզում ասել։ Ոչ մի բան։ Հա։ Ասելներ, մեր հովանավորն է Stark ապրանքանիշը, որը ներկայացնում է USB 2A եւ 3A տեսակի վերելիցքավորվող մարտկոցները։ Սա հիանալի խնայող եւ արդյունավետ այլընտրանք է մյուս բոլոր 1.5 վոլտ մարտկոցների համեմատ։ Վերջին սերնդի Stark USB մարտկոցների լիցքավորումը կատարվում է USB-C լիցքավորմամբ։ Պարզապես միացրեք դրանք ձեր համակարգչի, նոթբուքի կամ մեքենայի ցանկացած USB-C վարդակից եւ վերջ, այլևս ստիպված չեք լինի ձեր երեխայի խաղալիքի, հեռակառավարման վահանակի անլար մկնիկների եւ այլ սարքավորումների համար անընդհատ մարտկոցներ գնել։ Stark USB մարտկոցների ամբողջական լիցքավորման համար ընդամենը 30 րոպե կպահանջվի, այնպես որ խնայեք ձեր գումարը եւ ժամանակը ձեռք բերելով Stark լիցքավորվող մարտկոցները։ Գնումների համար կարող եք զանգահարել 044 84 81 01 հեռախոսահամարով կամ ձեռք բերել Stark-ի բոլոր պարագաները Ozon եւ Wildberries Marketplace-ներից։ Սա նաեւ հրաշալի տարբերակ է բնությունը չախտոտելու տեսանկյունից, որովհետև մարտկոցները գիտենք, թե ինչպիսի վնաս կարող են հասցնել բնությանը, այնպես որ բազմակի անգամ օգտագործվողները իսկապես հրաշալի լուծում են նաև այս տեսանկյունից։ Խնայեք 3-ը 1-ում, այդ թվում նաև էկոլոգիան խնայեք։ Իսկապես։ Այս պահին գնում ենք դիտենք գովազդ, վերադառնանք եւ շարունակենք։
Վերադարձանք տաղավար եւ ինչպես արդեն ասել ենք, այս առավոտ խոսելու ենք մեր մայրաքաղաքի կենտրոնից, կենտրոնի խնդիրներից եւ իհարկե ապագայից, քանի որ լրանում է կենտրոն վարչական շրջանի ղեկավար Պետրոս Պետոյանի պաշտոնավարման 1 տարին եւ մենք այսօր նրան հյուրընկալել ենք մեր առավոտյան տաղավարում։ Բարի լույս։ Բարև ձեզ, շնորհավորում ենք 1 տարվա գործունեության կապակցությամբ եւ հասկանանք 1 տարվա ընթացքում ինչ կարեւոր գործառույթ է արվել, ինչ է եղել։ Մինչեւ այդ ես ուզում եմ հարցազրույցը սկսել։ Նավակներից։ Նավակներից սկսենք։ Քանի որ ես այսօր նավակով չեմ եկել։ Այսօր արևային եղանակ է։ Այսօր արևային եղանակ է։ Տեսեք, իրականում այս խնդիրը միշտ եղել է ու միշտ կա։ Այսինքն դա նենց չի, որ նոր խնդիր է, հա։ Իրականում այո, տեղումները շատացել են, այո, շատ ավելի հորդառատ անձրևներ ունենք, բայց նաև ունենք խնդիր, որ շատ մեծ կառուցապատում կա Երևան քաղաքում, այսինքն քաղաքը զարգանում է եւ այդ հեղեղատար ու անձրևատար համակարգը մեծ կարիք ունի արդիականացման, հա։ Պետք է միանշանակ ֆիքսել մի բան, որ այդ համակարգի պատասխանատուն Վիոլա ջուրն է, այսինքն այդ համակարգը ամբողջությամբ իրանց տնօրինության տակ է, մենք ոնց որ խնդիրները բացահայտում ենք, փորձում ենք ինչ-որ ձևի միասին լուծումներ գտնել, բայց այդ խնդիրը միշտ կա, էլի, այսինքն քաղաքը անընդհատ դրա մեծ ներդրումներ է պահանջում ու այդ ուղղությամբ ոնց որ քաղաքապետարանը ու ընդհանուր կառավարությունը ջանքեր է տանում, բայց խնդիրը իհարկե կա։ Բայց ինչ-որ մասամբ այս տարիների ընթացքում կամ այս տարվա ընթացքում ինչ-որ լուծումներ տրվել են, փորձել են ինչ-որ լուծումներ տրվել։ Տեսեք, այո, Վիոլա ջուրը ունի տարեկան իր ներդրման չափը, որը արվում է ու տարբեր տեղեր այդ լուծումները պարբերաբար տրվում են։ Մենք օրինակ նախապես այս ժամանակաշրջանի համար արդեն մաքրում ենք այդ բոլոր հեղեղատարները ու ընդհանուր առմամբ այդ համակարգը, բայց համակարգը շատ հին է, համակարգը միանշանակ պետք է արդիականացվի, փոխվի ու էլ եմ ասում, այդ մասով հիմա լուրջ աշխատանքներ են տարվում, բայց ամբողջ աշխարհում այդ խնդիրը կա, երեք նույն բանը Վրաստանում էր, նույն այդ ջրհեղեղները, չգիտեմ, նույն համացանցում վիդեոներ էր տարածում 90-ականներին, իսկ խնդիրը միշտ կա, էլի, այդ հորդառատ անձրևներին այդ խնդիրը լինում է։ Պետք է ամբողջական համակարգի արդիականացում, որ տենց որը մեծ թվերի մասին է եւ երկարաժամկետ կտրվածքի մասին է, այո։ Եվ կանք իմ հարցին, եթե կարելի է։ Բայց ուզում եմ շատ մեկը միանշանակ այդ պահը ֆիքսել, էլի, որ քաղաքապետարանը այս պահին պատասխանատվություն կամ գործունեություն այդ համակարգում չունի։ Այդ համակարգի պատասխանատուն Վիոլա ջուրն է։ Ամբողջապես Վիոլա ջուրն։ Այո, որտեվ տենց բոլորը գիտեն, թե դա քաղաքապետարանի տիրույթում է, բայց ցավոք ոչ։ Վերջապես գանք իմ հարցին։ Սկսենք, գնանք ավելի ուրախ։ 1 տարի, 1 տարվա պաշտոնավարման կտրվածքով։ Մեզ ինչ լավ նորություններ կասեք, որ փոխվել է կենտրոնում։ Տեսեք, երևի ամենանշանակալին իմ ամենասիրած նախագծերից մեկը դա Սարյանի աստիճաններն են։ Մենք Սարյանի աստիճանների վրա, այդ Սարյան փողոցի վրա Զով խանութի կողքը կան այդ աստիճանները։ Այո, նայում է դեպի կոմպոզիտորների տանը, մենք այդ շենքի այդ աստիճանները սալիկապատեցինք, այսինքն իրանք 1620 ձեռքով նկարված սալիկներ են, որոնք փակցվել են, այդտեղ Սարյանի պանոն է, Հայաստան նկարը։ Ինչպես նաև շարունակելու ենք այդ հատվածը բարեկարգել, այս պայն արդեն մայթն ենք լայնացրել, տենց շատ սիրուն լույսերով, նաև այդտեղ կանաչապատում է լինելու, ավելի տենց ուրբան հատված, երիտասարդների համար, ինչ-որ արտ-օբյեկտներ, որտեղ տենց կհավաքվեն, մի քիչ այդ հատվածը ավելի շունչ հաղորդեն։ Հիմա այս պայն ինքը շատ-շատ սիրվել է, անընդհատ նկարվում են ամբողջ Instagram-ը, հյուրերը այդ հատվածում են նկարվում, բայց ինքը տենց վերջնական տեսքը կարծում եմ մի 2 ամսից կունենա, էլի։ Դա արել ենք մի քանի շատ սիրուն մյուրալներ Սարյան փողոցի վրա, Խանջան փողոցի վրա, Թումանյան փողոցի վրա, դրանք այդ ստրիտ արտի
տեսակներ են, մենք կարծեմ, ունենք վիդեո։ Կարող մեկնաբանել, պարոն Պետրյան, այո։ Սկսենք, ուրեմն սա Մաշտոց 40-40-այի բակի բարեկարգումն է, իրականում առաջի անգամ ցուցաբերել ենք տենց բավականին նոր մեթոդներ եւ մոդելներ բարեկարգման, լրիվ նոր խաղասարքեր, լրիվ նոր աղբաման նստարաններ, ընդհանուր միջավայրի բարեկարգում եւ իհարկե իմ գլոբալ նպատակներից մեկն է, որ այս process-ում ներգրավել նաեւ բնակիչներին։ Այստեղ միշտ ներգրաված են բնակիչները կանաչապատման, մաքրության եւ այլն հարցում։ Անցյալ տարի մենք մոտավորապես 11 բակ բարեկարգեցինք, այս տարի պլանավորում ենք եւս 15-ը։ Ձեր նշած պլանն է սա։ Սա մեր Սարյանի աստիճաններն են, ինչպես նաեւ մենք անցյալ տարի իրականացրեցինք Հանրապետության փողոցի տենց գլոբալ բարեկարգում, որտեղ սկսեցինք այդ արդեն լույսերը, լարերը իջացրել էին ներքև, բոլոր այս շենքերից հանել էինք այդ հին ալեհավաքները, որոնք պարզվեց ոչ մեկին պետք չեն, ցենց նոր լուծումներ աղբամանների համար, ընդհանուր մայթի ամբողջական բազալտով բարեկարգում։ Ստրիտ արտից եք խոսում, այս էլ ստրիտ արտը, հա, այս Սարյան փողոցի վրա է, շուտով պլանավորում ենք մի հատ նորը հյուսիսային պողոտայի հատվածում եւ շատ մեծ պրոյեկտ ունենք պրոսպեկտի այդ Մաշտոցի պողոտայի այդ թունելի սկզբնամասի մասում այդ ամբողջ թունելը տենց մեծ շատ հետաքրքիր բան անել որպես քաղաքի մուտք էլի։ Եթե խոսենք կենտրոն վարչական շրջանը առավել հասանելի դարձնելու, օրինակ հաշմանդամություն ունեցող մարդկանց համար, այս ուղղությամբ ինչ աշխատանքներ են տարվել, գուցե թեքահարթակներ կամ ձայնային ազդանշանով լուսավորներ, ինչ կա։ Շատ լավ հարցեր, ինձ միշտ հուզող, իրականում հիմա քաղաքապետարանը նախագիծ է իրականացնում 400 թեքահարթակների, եթե տեսած կլինեք արդեն շատ խնդրահարույց խաչմերուկներում այդ թեքահարթակները կառուցվում են ու իրականում կառուցվում են այն լոգիկայով, որ ինքը տենց մեծ ընդհանուր ուղի լինի, էլի, որ չավարտվի ինչ-որ միտեղ։ Նաև այդ անցումների վերելակներն են տեղադրվել հիմա իրանց տենց վերջնական միացման process-ն է գնում, այսինքն այդ շատ բան է, էլի, հիմնական առաջնահերթությունը այդ հարցին է տրված։ Բնակիչներից ինչ առաջարկներ կան, որ ձեր ուշադրության կենտրոնում են եւ որքանով են նրանք կարողանում փոփոխությունների մասնակից լինել։ Դուք նշեցիք, որ նաեւ նրանք մասնակցում։ Սա շատ լավ նախադեպ է, որ երբ որ դուք քո ձեռքով ես արկում, ավելի խնամքով ես վերաբերվում, այո, բայց առաջարկների իմաստով ինչ առաջարկներ կան, որ ձեր ուշադրության կենտրոնում են։ Տեսեք, առաջարկները հիմնականում մենք, եթե գիտեք, ունենք քաղաքապետարանում ունի այդ Active Citizen հավելվածը, որով ֆիքսվում են խնդիրներ, ուղարկվում են քաղաքապետարան, քաղաքապետարն էլ արդեն ըստ բաժինների բաշխում է այդ խնդիրները։ Պետք է նշեմ, որ կենտրոն վարչական շրջանը անցյալ տարի, այսինքն 23-24 թվականից մինչև հիմա ունեցել է մոտ 6500 հայտ Active Citizen-ով, որը տենց շատ անհամեմատ մեծ է համեմատած մյուս վարչականների։ Խնդիրներ եւ առաջարկները շատ դեպքում այդտեղից են գալիս, որոնք լուծվում են, կլինի կանաչապատման, ասֆալտապատման, բարեկարգման եւ այլն։ Նաեւ ունեն մենք բնակիչների հանդիպումներ բարբերաբար շաբաթը մեկ որտեղ էլի գալիս են բնակիչները իրանց առաջարկություններով, օրինակ այս վերջերս շատ մի հատ հետաքրքիր նախաձեռնության աջակցեցինք, ծերերի տենց զբաղմունք էր այդ ընկերությունը իրականացնում, տարածքի խնդիր ունեին, մենք առաջարկեցինք կենտրոն վարչական շրջանի շենքը, ծերեր չասենք, տարեց մարդկանց, իրանք անցկացնում են անգլերենի պարապմունքներ, բարի դասեր, հիմա տենց ամեն շաբաթ օր կենտրոն վարչական շրջանի այդ ֆոյեում տարեց մարդիկ հավաքվում են, պարում են, երգում են, ես շատ ուզում եմ, որ այդ վարչական ռեսուրսը կամ այդ վարչական շենքերը միանշանակ կյանք ունենան եւ ծառայեն հանրությանը։ Մենք այնտեղ ցուցադրություններ ենք անում տարբեր արվեստի դպրոցների համար, այսինքն այդ էլ պետք է, էլի միշտ տենց հանրային լինի։ Բայց մի հատ բանի մասին շատ կուզեմ խոսել, ոչ միայն այդ բնակիչների ներգրավումը բարեկարգման եւ քաղաքային հարցերի լուծման process-ում, այլև մասնավոր սեկտորի մասնակցությունը ես շատ եմ կարևորում, քանի որ ես ինքս
եկել եմ այս համակարգ մասնավոր սեկտորից, ես մոտավորապես 20 տարի ղեկավարում էի սոցիոլոգիական հետազոտական կենտրոն Հայաստանում եւ տենց շատ մեծ, այսպես ասած, շրջանակ ունեմ տարբեր բիզնեսների, որոնք այս պայն շատ պատրաստ են մասնակցել քաղաքի խնդիրներին ու շատ կուզենամ նաև նշել, որ նույն այդ Սարյանի աստիճանները ամբողջությամբ մասնավորի հետ համագործակցություն եղել Monetiles, Keron Foundation, այսինքն ես շատ ողջունում եմ ու այս պահին քաղաքապետարանն էլ շատ ողջունում է մասնավոր քաղաք համագործակցությունը ու հիմա թե այգիների մասով շատ լուրջ նախագծեր ունենք, կարծում եմ մինչև տարվա վերջ մի քանի տենց աննախադեպ այդ բառը այդքան չեմ սիրում, այդ իրոք իրանք աննախադեպ են, ծրագրեր ենք ունենալու նույն տենց մեր փոքրիկների մինչև 15 տարեկան երեխաների համար ու էլի մասնավորի հետ մասնավոր ֆոնդեր Եթե խոսենք երթևեկության ծանրաբեռնվածությունից, որը իսկապես ինչպես նյարդայնացնող խնդիր է, այնպես էլ շատ-շատ մյուս առումներով է իսկապես խնդիր, նաև բնապահպանական տեսանկյունից, հետաքրքիր է այս առումով ինչ-որ լուծումներ արվում, անգուցե երթևեկության փոփոխություն կամ չգիտեմ, որովհետև պարբերաբար խոսում ենք, մենք էլ այս տաղավարում երթևեկության փոփոխությունների հետ կապված այդ ամենը ինչ-որ ձև ազդել է երթևեկության բեռնաթափման վրա ինչ-որ առումով։ Տեսեք, առաջինը տրանսպորտային այս ամբողջ բարեփոխումը միանշանակ գնում է դեպի երթևեկության բեռնաթափում։ Մենք պետք է հասկանանք, որ երթևեկությունը բեռնաթափվում է, երբ որ մարդիկ սկսում են հանրային տրանսպորտից օգտագործել, օգտվել, որովհետև կան տենց բազմաթիվ վերլուծություններ, չգիտեմ, 40 մեքենան մի հատ ավտոբուս է, այսինքն տարողունակությամբ համեմատվում։ Առաջի քայլը դա է, այսինքն պետք է ունենալ լավ տրանսպորտային բարվոք ժամանակակից համակարգ, որպեսզի լինի անցում մեքենաներից դեպի տրանսպորտային համակարգ, որը ինչ-որ ձև արդեն կբեռնաթափվի։ Քաղաքապետարանը համագործակցում է Île-de-France-ի հետ, դա ֆրանսիական այդ մեծ ընկերությունն է տրանսպորտային բարեփոխումների եւ ճանապարհային այդ ամբողջ քարտեզի գծման հետ կապված եւ հիմա այդ նախագիծը միասին արվում է, որտեղ տարբեր ճանապարհների երթևեկությունը ուսումնասիրելով եւ տարբեր, այսպես ասած, կտորներում արդեն միակողմանի սարքելով կամ երթևեկությունը նենց կազմակերպելով, որ ավելի անխոչնդոտ լինի, այդ ընթացքը ավելի հեշտացվի եւ էլի ինչ-որ ձևի բեռնաթափվի։ Եվ իհարկե իմ ամենասիրած կտորը դա կենտրոնի ընդհանուր առմամբ ավելի հետիոտնային դառնալն է, հա, այսինքն մենք տեսնում ենք, որ ամբողջ աշխարհի եւ հատկապես զարգացած երկրների պրակտիկայում կենտրոնը, փողոցները հիմնականում ավելի շատ հետիոտնային են, քան երթևեկելի։ Մենք հիմա արդեն ունենք մի քանի մայթերի եւ փողոցների օրինակ, որտեղ մենք գնալով մայթերը լայնացնում ենք դեպի հետիոտն ի հաշիվ մեքենաների եւ այդ process-ն էլ էլի գնալով զարգանալու է, հիմա ունենք նախագիծ կասկադի, այդ ընդհանուր հարակից տարածքը արդեն միայն հետիոտնային սարքելու, ունենք տարբեր այս պրակտիկաները փառատոնների օրերին, այսինքն կամաց մեր հասարակությունը պետք է սովորի ոտքով քայլել։ Նկատելի է նաև արգելող եւ հատուկ բետոնից պատրաստված, որ մարդիկ մանավանդ վարորդները չգան չկանգնեն։ Այո։ Եվ դա շատ լավ նախադեպ է։ Ուզում ես, շատ լավ է։ Շատ լավ նախադեպ է մանավանդ զեբրաների վրա, որ միշտ զեբրաներին մեքենա կա կանգնած, կապշոնի հետիոտնես սայլակով ես թե մանկա սայլակով, անընդհատ դա պրոբլեմներ էր առաջացնում։ Շատ ուրախ եմ, որ նկատել եք, որտեվ դա իրոք ես էլ ունեմ 3 տղա, մեկը 2 տարեկան է ու մենք շատ ենք սայլակով պտտվում, իրականում այդ խնդիրը շատ սուր է կանգնած, ես շատ խնդրում եմ մեր վարորդներից լինել հարգալից հետիոտների նկատմամբ եւ հատկապես չկայանել մեքենաները այդ զեբրաների եւ ընդհանուր այն տարածքներով, որտեղ հետիոտները պետք է անցնեն, ինքը այս պահին, այսպես ասած, իմպերատիվ լուծում է, որովհետեւ
մենք տեղադրում ենք այդ բոլարները կամ սյուները, եթե այդպես կոչենք, այն տարածքներում, որտեղ պարբերաբար միշտ կայանվել է։ Այո, մենք դիմում ենք ոստիկանության, միշտ գալիս են, հանում են, տուգանում են, մարդիկ են դիմում, բայց հիմա կարծում եմ այս խնդիրը բավականաչափ լուծված է ու ձեզ ասեմ ոչ միայն այդ հատվածներում, այսինքն զեբրաների մոտ, նաև բավականին խնդրահարույց տեղեր կային, որտեղ մեքենաները դուրս էին գալիս, մայթի վրա էին կանգնում, մենք ակտիվ այդ process-ը շարունակում ենք։ Սպենդիարովի դպրոցը ամենապարզ օրինակն է, որ կարող ենք հիմա ասել։ Պարոն Պետրյան, մի կնճռոտ հարց կա զուգարանների հետ կապված։ Քաղաքում զուգարաններ քիչ կան կամ գրեթե չկան։ Խնդիրները ինչ լուծում են ակնկալվում։ Ես շատ ուրախանում եմ անկեղծ ասած այս հարցերից, որովհետև եթե մենք անգամ պայմանավորված լինենք, սենց լավ չեր գնա այս հարցերի շարանը, այս պահին մենք ունենք արդեն համարյա թե վերջնականացված 5 նոր լոկացիա հանրային զուգարանների։ Մենք այս պահին ունենք քաղաքում, եթե չեմ սխալվում, կենտրոնում կոնկրետ 5 հանրային զուգարան, որոնցից մեկը 2751-ի այդ այգում է, մեկը կոնսերվատորիայի այգու մոտ է, մեկն էլ կա, չեմ հիշում որտեղ է։ Հիմա մենք բավականին տենց մոդեռն, ֆունկցիոնալ հաշմանդամների, կանանց, երեխաների համար նախատեսված։ Այդ բիոզուգարաններ կոչվածներն են, դրանք չէ, բիոզուգարաններ չեն ելնելու, նորմալ գործող զուգարաններ, հանրային վճարովի, քարտային համակարգով, մաքսիմալ մաքուր, մասնավորի հետադանորից լինելու, այսինքն ներդրումը արվելու եւ հետագա սպասարկումն էլ կատարելու այդ ընկերությունը, որը հիմա մի քանիսը այդ որ ասեցի ունի, կարծում եմ մենք շատ շուտով այդ հարցը ինչ որ ձև լուծած կլինենք, նաև պետք է ասեմ, որ մենք շատ, ես քանի որ ինքս շատ տենց սպորտային կտորում բավականին ակտիվ եմ, ես մի քանի անգամ այդ խնդիրը ինքս եմ ունեցել նույն Հրազդանի կիրճում վազելուց, որ այդ ամբողջ, օրինակ 10 կիլոմետր կտորի վրա ոչ միտեղ հանրային զուգարան չկա, ջուր չկա, բայց մենք անցյալ տարի իրականում այդ միջնամասում մի հատ ցայտաղբյուր սարքեցինք երկու սենց հատվածով եւ փոքրերի եւ մեծերի համար, որ օրինակ վազողները տենց գոնե այդ միջանկյալ հատվածում ջուր ունենան, բայց նաեւ այդ հանրային զուգարանի հարցը պետք է լուծել, կարծում եմ, որ այդ մասով մենք շուտով լավ լուրեր կունենանք։ Մեկ էլ պետք է նշեմ, նաև մենք այս վերջերս բավականին շատ աշխատանք կատարեցինք Հրազդանի կիրճում, այսպես կոչված Բիձեքի գյուղում։ Ես ավելի շատ տենց մեծ նախագիծ էի այդտեղ պատկերացնում, բայց այդտեղ էլ մենք փորձեցինք արդեն իր այդ ստեղծված էկո համակարգը շատ չխաթարել եւ այնտեղ այդ լողավազանի մասը բարեկարգվեց, հիմա այդ սպորտային մասն է բարեկարգվում, տրինաժորներ կոչվածը, ձեռագործ սարքած, իրանք ասում եմ շատ sense այնտեղ հիմա հոսանքի հարց ենք լուծել արևային պանելներով, իրանք ջուր ունեն, լույս ունեն, հիմա այնտեղ այդ ռեզինից փոքր հատվածներ ենք անելու, փորձենք քիչ միջամտությամբ, բայց մեծ էֆեկտով էլի մասնավոր սեկտորի հետ։ Մեր թաղապետարանի աշխատողներն ասում են, պարոն Պետրյան, դուք ոնց որ չեք սիրում պետական փողերը ծախսել, ասեմ, չէ, պետական փողերը թող գնան բակերի, դե օրինակ այս տարի իրոք շատ ծրագրեր ունենք էլի այս բակերի ու փողոցների այդ կապված։ Այ առաջիկա ծրագրերից խոսելով, առաջիկա ինչ ծրագրեր կան եւ ինչ խնդիրներ կան, որոնք ձեր իսկ տեսանկյունից լուծման առումով իրենք առաջնային են, ինչ խնդիրներ եք առանձնացրել։ Տեսեք, թաղապետարանների աշխատանքը կոնկրետ այդպիսին, որ տարանջատենք, թաղապետարանները հիմնականում զբաղվում են բակերի բարեկարգմամբ, խաղահրապարակների եւ այդ հատվածների բարեկարգմամբ, ինչպես նաեւ փողոցների մայթերի բարեկարգմամբ։ Հիմա պետք է ասեմ, որ մեր հաջորդ մոտակա պրոյեկտը լինելու է Թումանյան փողոցը, Ամիրյան փողոցը,
Թումանյան փողոցը կարծում եմ մենք այս տարի կհասցնենք ծայրից ծայր էլի նույն մոդելով, մենք տեսանք, որ այնտեղ ծառերը փոխարինվեցին, հիմա այդ լարերն են էլի իջնում ներքև, որը սենց ամենասիրած ասֆալտը ամբողջությամբ ասֆալտը այնտեղ անցյալ տարի արդեն միջին նորոգում են արել, մենք էլ այս տարի փորձելու ենք մայթերը բարեկարգել, փորձելու ենք լայնացնել, փորձելու ենք նաև առաջին անգամ հեծանվային եւ տենց այս սկուտերների բանի համար հատկացված առանձին ճանապարհ կամ ուղի սարքել, բայց դա լինելու է տենց բավականին երկար էլի, այսինքն օրինակ Թումանյան Սարյան խաչմերուկից մինչև Թումանյան Խանջան հատված էլի։ Ամբողջ Թումանյանը։ Ամբողջ Թումանյանը, հա, նաև գնալու ենք հիմա մենք գնում ենք մասշտաբային պրոյեկտների, այլ ոչ թե տենց կտոր ինչ որ բաներ, Ամիրյան փողոցն լինելու, Մհեր Մկրտչյան փողոցն լինելու, որը երբեք այս տարիների ընթացքում մայթ չի եղել, լրիվ մայթի կառուցում լինելու, եւ ասեցի մոտ 10-15 բակ լիովին նոր նախագծերով, շատ տենց հարմարավետ, նույն հաշմանդամություն ունեցող երեխաների համար հարմարեցված ինչ որ խաղասարքերով Գանք նաև կանաչապատմանը, կանաչ տարածքներին, որ իհարկե շատերը ասում են, որ կենտրոնում քիչ է, շնչելու օդ չկա, ամբողջությամբ կառուցապատում են, նորակառույցներ են, ինչ է արվում մարդկանց կանաչը ավելացնելու համար, պարոն Պետրյան։ Տեսեք, կարծում եմ, եթե հետևեք վերջերս քաղաքապետարանի հայտարարություններին, իրականում շատ մեծ քանակի անտառներ են տնկվում։ Այս վերջերս Նորքի 5-րդ զանգվածի եկեղեցու մոտ մեծ ծառատուն կարեցինք, Սարալանջի այդ հատվածում, հիմնականում տեսեք, այս պահին պետքա, քանի որ քաղաքը ինքնին փոսի մեջ է, իր աշխարհագրական դիրքով, պետք է ապահովել, որպեսզի իր բարձրադիր գոտիները արդեն անտառածածկ լինեն, որպեսզի այդ փոշու, այսինքն ամբողջ այդ Սևանի, Մայրուղուց, Աշտարակի կողմից, այս վերջերս իդեպ այդ Աշտարակի կողմից եկող Մայրուղու հատվածն էլ էլի մեծ անտառ տնկվեց, որպեսզի այդ հատվածները անտառածածկ լինեն, որ այդ փոշին չգա լցվի այս փոսի մեջ։ Ընդհանուր առմամբ մենք հիմա շատ մի հատ կարևոր հարցից չխոսացինք, որ մենք անցյալ տարի ենք սկսել, մենք սկսեցինք փակել այդ նախկինում զավթված կանաչ տարածքները, այսինքն մենք գնում ենք փողոցով, ինչ որ մի մասնավոր կամ չգիտեմ անհատ բռնելա այդ կանաչ տարածքը, փակելա, սարքելա իր պարկինգը կամ իրա չէ հանրային ավտոկայանատեղի, մենք անցյալ տարի սկսեցինք այդ կտորները փակել, օրինակ Տերյան փողոցի շատ մեծ հատված փակեցինք այդ գրպանիկները այսպես կոչված, ոռոգում անցկացրեցինք, հող արեցինք եւ այս վերջերս նաեւ էլի մասնավորի հետ այդ արևելյան սոսիներով այդտեղ այդ հատվածները ծառատուն կարեցինք։ Այսինքն ընդհանուր առմամբ քաղաքը կանաչապատման տեսանկյունից գնում է այդ ուրբան անտառների ստեղծման ուղղությամբ եւ նաեւ այս հին ծառերի այսպես ասած փոխարինման։ Այո, ամեն անգամ աղմուկ է բարձրանում ծառերի հետ կապված, այդ այսինքն փոխարինվում են իրենք, ինչ է լինում, որովհետև ամեն անգամ 0-ից նորից բացատրվում է, որ դրանք հին են ծառերը, փոխարինվում են դրանք, ինչ է արվում։ Հա, դե փոխարինվում են, իհարկե իրականում փոխարինվում են ոչ միայն եղած, այսինքն այդ խնդրահարույց ծառերը, այլև փոխարին նաև տնկվում են նոր ծառեր, այսինքն այդ փողոցներում նոր բնաբաժակներ են բացվում, նոր ծառեր են տնկվում, այդքան։ Պարոն Պետրյան, բավական գործ արվում է եւ դեռ պիտի արվի, որովհետեւ կենտրոնային հատվածն է, որ ինչքան էլ անես, միևնույն է անելու բան կա, որովհետեւ սա ինչու՞ չէ նաեւ երկրի դիմագիծն է, որովհետեւ առաջին անգամ երբ մարդ գալիս է Հայաստան, մայր քաղաքում անցնում է կենտրոնով, իսկ մնում է կենտրոնում։ Եվ առաջի տպավորությունը ամենակարևորն է, չնայած որ գալ եւ չսիրահարվել Երևանին չի լինում, գալիս եւ սիրահարվում են, հենց այդպես էլ կա, բայց ավելի գեղեցիկ Երևանին, ավելի բարեկարգ Երևանին ավելի շուտ են սիրահարվում։
Միշտ սիրարված եղեք Երևանին։ Սա կարևոր է, որովհետև սա հոգատարության ամենակարևոր դրսևորումն է։ Եվ մի աղտոտեք, որովհետև մեզանից եւս շատ բան է կապված, թե մենք ինչպիսի վերաբերմունք ունենք առհասարակ թե մեր քաղաքի, թե մեր շրջակա միջավայրի հանդեպ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար, իսկ այս պահին մենք գնում ենք դիտենք գովազդ, վերադառնանք եւ դեռ կեսօր չէ, դեռ միասին ենք լինելու։ Գովազդ Չանթի եթերում։ Վերադարձանք, Զարան ճիշտ նշեց, որ դեռ կեսօր չէ, իսկ մինչև կեսօր միշտ ասում ենք բարի լույս եւ ուզում ենք ձեզ ներկայացնել մեր գործընկերոջը Euro Furniture կահույքի արտադրամասը, ցանկացած բարդության կահույքի պատրաստում, բարձրորակ նյութերով է անում եւ սեղմ ժամկետներում դա լինի լամինատ, MDF, ներկված MDF, ընտրեք եւ հաշված օրերանց վայելեք ձեր երազանքների խոհանոցը, հյուրասենյակը, ննջասենյակը եւ միջանցքը։ Բացի այդ, Euro Furniture կահույքի սրահը զբաղվում է առանձնատների եւ հյուրատների կահավորմամբ, հասցե Նիկողայոս Տիգրանյան 27, հեռախոսահամար 094 09 41 65, այնպես որ կահավորեք ձեր բնակարանը Euro Furniture-ի հետ։ Մենք տեսնում ենք հետաքրքիր եւ նորավոճ լուծումներ։ Արդեն պատրաստի տարբերակներ, եթե չունեք որևէ ձեր պատկերացրածը, ապա կարող եք նաեւ այդ նկարներից օգտվել։ Գնանք առաջ մի ֆենոմենից ենք խոսելու, ֆենոմենալ մարդու մասին, ում 50 ամյակին ներկա էին աշխարհի 100 լավագույն երաժիշտները, որոնց ցանկում են Հայաստանից, գիտես ով։ Չէ։ Ջիվան Գասպարյանը։ Սթինգի մասին է խոսքը։ Իրականում Սթինգը իմ ամենասիրելի բրիտանացիներից մեկն է, այնտեղ կա նաև Էդ Շիրանը, բայց այսօր խոսելու ենք իսկապես Sting-ի մասին եւ բացահայտելու ենք նրա ֆենոմենը, ոչ միայն որպես երաժիշտ, այլ նաև որպես Homo sapiens առհասարակ։ Նրա անունը իսկական ազգանունը կիմանաք տեսանյութում, բայց երբ նրան անուն կամ ազգանունով դիմեք, նա ըշկի չել պտտվի եւ չել նայի ձեզ, որովհետեւ նա նախընտրում է լինել Sting։ Shape of my heart. Mainstream կարող է լինել նրա Shape of my heart ստեղծագործությունը, բայց Sting-ից ամենաշատը սիրում եմ Eric Clapton-ի հետ կոլաբորացիան, որ Probably Me վերնագրով երգ ունի։ Ես էլ Englishman-ն եմ սիրում, Նյու Յորքում, մի տեսակ Նյու Յորքի հետ կապված ամեն ինչ ես սիրում եմ, նաև այս ստեղծագործությունն եմ սիրում, ինչևէ այսպեսին էր Sting-ը, իսկ այս պահին այսօր ռադիոյի օրն է, նաև լավ հնարավորություն է Sting-ի ձեր սիրելի երգը գտնելու։ Իսկ այս պահին գնանք գովազդի, մինչև որ դուք Sting-ին Google-ով մանկակ եւ գտնեք։ Հնարավոր է մարդը չգիտի Sting-ը ով է։ Լավ, գնացինք գովազդ Շանթի եթերում։ Այսպեսին էր մեր չորեքշաբթին, որ միշտ մի քիչ ուրբաթ է։ Դե բոլորիդ մաղթում եմ պրոդուկտիվ օր, չմոռանաք նաև հանգստին ժամանակ հատկացնել օրվա ընթացքում, կամ եթե նոր ենք սկսում օրը հանգստին ժամանակ անցկացնենք։ Լավ աշխատենք, նոր հանգստանանք։ Ով աշխատի, նա կհանգստանա։ Ապրեք ձեր օր այնպես, ինչպես ուզում եք, լավ օր բոլորիդ։ Շփտացեք եւ եղեք առողջ։